Օրինակ այն ռեկտորները, որոնք բարձրագույն կրթական համակարգը դարձրել են, որ կուսակցական բաներ, բջիջներ, այն ռեկտորները, որոնք ուսանողների վրա դռներ են փակել, ռեկտորները նոր Հայաստանում անելիք չունեն։ Սա իմ շատ հստակ դիրքորոշումն է, եւ մենք չպետք է վախենանք այդ դիրքորոշումը ասել։ Թող դռների ճանկրեն, իրանց սեղաններից ու բազկաթոռների ճանկրեն, բայց իրանք նոր Հայաստանում անելիք չունեն։ Թող գնան իրանց համար գտնեն այլ աշխատանք, այլ անելիք, այլ առաքելություն։ Չի կարող Հայաստանի Հանրապետությունում ուսանողի վրա դուռ փակած ռեկտորը կամ կուսակցականացրած կրթական պրոցեսը ռեկտորը եւ ղեկավարությունը շարունակի Հայաստանում աշխատել։ Չի կարող այդպիսի բան լինել եւ դա հեղափոխությունը սկսել այս պահանջով եւ ավարտվելու այս պահանջով։ Ինչքան էլ ասում է, ինչքան էլ ասում անա բյուջետ ժալովացա, скажет, что банка дими апком եւ այլն, չկա տարբերակ։ Սա քաղաքական որոշում, այո։ Քաղաքական որոշումը եւ այդ քաղաքական որոշումը միշապատեսկոմ միշապատենկոմ կիրագործվի։ Որևէ մեկը էլ եմ ասում, հանկարծ չմտածի, թե մենք կմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Հույս չունենան։